գույնքը, հագուստը, երեխաներ, կարավատ, արորոցման, լրիվ, լրիվ ամբողջության, ոչ մի բան չի մնացել։ Մարիետա Բախշյանը արցունքները հազիվ է զսպում, օրեր առաջ է տունն այրվել ամբողջ գույքի հետ միասին, մոխրացած պատերն են միայն մնացել, 7 հոգանոց ընտանիքը հիմա հարազատների տանն է ապրում։ Հրդեհի պահին տանը ոչ ոք չի եղել, հարևանների ահազանգով դեպքի վայր են մեկնել հրշեջ փրկարար ջոկատի երկու մարտական հաշվարկ, չնայած ձեռնարկված օպերատիվ միջոցներին ամբողջովին այրվել է տան երկրորդ հարկը։ Վանյանները չեն կրել տանը, բացակայում էր տնից, տունը մարդ չկա և շուրջ 30-40 րոպե ներքին այրում ունենալուց հետո պատուհաններից հրդեհը տարածվել է և նույն միայն մենք կարողացել ենք գնալ հասնել և սկսել ենք հրաշալի աշխատանքները։ Տեղեկանալով փրկարար ծառայության ավագ սերժանտ Արմեն Վանյանի ընտանիքին պատուհասած դժբախտությանը, արտակարգ իրավիճակների նախարարը այցելել է Գորիս, ծանոթացել իրավիճակին, հանձնարարել ցուցաբերել անհրաժեշտ օգնություն։ Ամբողջ անձնակազմով, ամբողջ նախարարությունով քոչ արեց և բոլորի իրենց անձնական միջոցների հաշվին ամբողջ նախարարությունը որոշեցին դրամական օգնություն ցուցաբերել ավագ սերժանտ Արմեն Վանյանենց ընտանիքին, որպեսզի Վանյանենց ընտանիքը 7% բաղկացած կարողանան 14-15 թվականի ամանորի և սուբսիդիան դա անցկացնել իրենց նորակառույց տանը։ Անհրաժեշտ շինանյութը հասցվել է, տանիքը փոխվում է, կտեղադրվեն դռները, լուսամուտները, կար ժամանակին կսկսվեն նաև ներքին հարդարման աշխատանքները։ Շինանյութը լրի իրենք կազմակերպել են, ուղարկեցել և մեր բանվորները, տեղի բանվորները, ինչպես նաև հրշեջ խմբի աշխատողները առաջին օրական 10-15 հոգի աշխատում են։ Վանյանների ընտանիքին աջակցություն են ցուցաբերել նաև բազմաթիվ գորիսեցիներ, քաղաքապետարանը, մարզպետարանը ևս ֆինանսական օժանդակություն են ցուցաբերել ընտանիքին։